Ողջույն սիրելիներս, այս գեղեցիկ ու շքեղ բեզեների համար մեզ անհրաժեշտ է 3 բաղադրիչ սպիտակուց, շաքարավազ և կիտրոնաթթու։ Պատրաստենք բեզեն։ Մեզ պարտադիր կշեռք է պետք, որպեսզի կարողանանք խրթխրթան բեզե ստանալ։ Կշռում ենք սպիտակուցը, ինձ մոտ 134 գրամ ստացվեց։ Եվ պետք է ավելացնենք 2 անգամ ավել շաքարավազ։ Սա մեկ բաժինը, ահա վերջնական քաշը, և հիմա երկրորդ բաժինը։ Ինչքան որ սպիտակուցն է, 2 անգամ ավել շաքարավազը, այսինքն 130 գրամ սպիտակուցներ ավելացրեցի 260 գրամ շաքարավազը։ Դնում ենք գազօջախին և անընդհատ խառնում ենք մարմանդ կրակին, որպեսզի շաքարավազը հալվի։ Հալվելուց հետո ավելացնում ենք 1 պտղունց կիտրոնաթթուն և գազօջախից վերցնում ենք։ Ամբողջությամբ մերվել է շաքարավազը, հիմա կարող եմ վերցնել։ Արագ սառելու համար և նաև այդ նույն ամանի մեջ չհարելու համար, որպեսզի հետզհետե սառի զանգվածը, դատարկում ենք նոր մեծ ամանի մեջ, որպեսզի հարիչով հարենք։ Այն ծավալով շատանալու է, պնդանալու է և մեզ դրա համար հարկավոր է մի քիչ մեծ աման։ Ահա տեսեք, ամբողջությամբ ընթացքը ցույց չեմ տալիս, բայց մերթ ընդ մերթ ցույց կտամ պնդացող և փրփրող զանգվածը, դեռ ծորում է, դա նշանակում է, որ պատրաստ չէ, պետք է այն բավականին շատ պինդ լինի, և դուք հարիչի թաթիկների նույնիսկ պտտվելուց անգամ կզգաք, որ դեռ պատրաստ չէ։ Տեսեք, բեզեն չի ծորում, կախված մնում է։ Ավելացնում եմ մի փոքր վանիլին, ձվի համը կորցնելու համար, թեպետ կիտրոնաթթուն արդեն չեզոքացնում է ձվի համը։ Վերջ սիրելիներս, արդեն պատրաստ է, տեսեք, կայուն, կախվում է և չի ծորում ու չի կտրվում։ Այստեղ պետք է լցնենք ձևավորման տոպրակի մեջ և ձևավորենք։ Սիրելիներս, կարող եք մի փոքր գունաներկ ավելացնել, կարող եք նաև ձևավորել այլ տեսքով, ես նախընտրեցի սա։ Մի գաղտնիք էլ ասեմ ձեզ, եթե բեզեի կտորները ձևավորման ժամանակ փոքր կտորներով անեք, ասենք աստղիկները, ապա նրանք կչորանան ավելի քիչ ժամանակում, իսկ եթե խոշոր լցնեք, ապա մի քիչ ավել ժամանակ է պետք չորանալու համար։ Պարտադիր բեզեն պետք է չորացնել մինչև 100 ջերմաստիճան տաքացած ջեռոցում, այսինքն ուշադրություն պետք է դարձնեք, թե ձեր ջեռոցի ամենաբարձր ջերմաստիճանը ինչքան է, 250 թե 300 աստիճան։ Սիրելիներս, ձևավորած բեզեները ճիշտ թխելու դեպքում և ջերմաստիճանը և պատրաստման ընթացքը ոչ ձևափոխվում են, ոչ մեծանում։ Դրա համար ես այսպես հենց մոտիկ կլցնեմ տապակի մեջ։ Այս չափի բեզեները ինձ մոտ չորացան 35 րոպեում, 70 աստիճանի տակ։ Հիմա պոկեմ յուղաթղթից, տեսեք, թե ինչպես է չորացել, խրթխրթոցը ինքներդ կլսեք։ Այս նույն բեզեն կարող եք շերտով թխել խմորեղենների համար, շատ լավ է ստացվում։ Ահա սիրելիներս, այնպես որ բարդ պրոցես չի, ընթացք չի, հետևեք, փորձեք, շատ լավ է ստացվում։ Հաջորդ անգամ կներկայացնեմ գունավոր և այլ ձևավոր տարբերակ։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, վստահեք ինքներդ պատրաստեք, կհանդիպենք հաջորդ նոր վլոգում։